ይህ ሀማዛኙ ሲመጣ ኖርደር ታካን ዘፈቴሊኒ ኖርዘራጊን ማካ ፓርቲሲት ቦርኮሚታስ የርኬን የክማያን የርኬን որ հայազգյան ոչ պատմությունն ու մշակույթն իմանար, հետո բարձր դասարաններում նաև աշխարհի։ Առաջին տեղում պիտի լինի հայկականը, հայազգայինը, մայրերը պահանջում են, մենք էլ չենք առաջարկում։ Պահանջում ենք, պահանջելու ենք և պահանջելու։ Եվ ես ես մի բան ասեմ, դուք գիտեք թե չգիտեք, կհավատաք թե չէ, դրանից ոչնչացումը չի փոխվում։ Հայաստանը մինչև 30 թիվ վերադարձնելու է իր հզորությունը, իր նախկին հզոր Grand Armenia մեր հայկական իշխանությունը։ Եվ եթե ադրբեջանցիները մեզ կանգնում, բրավո, իհարկե բրավո, ադրբեջանցիներն այսօր բարձրանալու ոչինչ չունեն, հինգ պետության զենքերով 6 անգամ ավելի զոհ տվեցին, Եվ որ մեր երեխեքը զենք չունեին ձեռները։ Հիմա հասկացաք հայերը ովքեր են, ասում եմ մենք կրկնակի շատ են, այ մոլորված ոչխար, մի չոպան իր հետևից հազար գնող ոչխարը տանու, հայը չի կարա շատ լինի, որակը չունի մասսայականություն, ժողովուրդ ձեր ցավը տանեմ, հիշեք ձեր մայրերը ձեր կողքինին, կպեք ձեր մերերին, դա միակ մարդնա, որ առանց մտածելու կյանքը զավակի համար տալիս է։ Ես ուզում եմ արդից օգնվեմ և շնորհակալություն հայտնեմ եզդիներից, ռուսներ կլինեն ուկրաինացի, թե Պրիբալտիկայից, թե մեր ներկայացիչը, բոլոր են ազգերից, որոնք հային գնահատել են, հասկացել, քաղաքակրթությունը ընդունել և միացել են մեզ։ Ես լինելով 44 օրվա պատերազմի հոգեբան, Պաշտպանության նախարարության կողմից նշանակված հոգեբան 565 զինվորից 17 եզդի զինվոր եմ ունեցել։ Ասում եմ տղեք, շնորհակալ եմ, որ երկրի համար ձեր կյանքը չեք խնայել։ Ասեց դոկտոր ջան, այդ մեր երկիրն էլ է, մենք ոչ մի տեղը տենց հանգիստ ու երջանիկ չենք ոնց որ Հայաստանում, դե թող աշխարհն իմանա ինչ է Հայաստանը։ Հայաստանը մարդկության արմատներն է, ծառը կտրիր կչորանաս, առանց Հայաստան չի լինելու ոչ մի բան։ Գեցեք իմ զավակներ, խնդրում եմ, վերադարձեք պապերի կարևոր ժառանգությունը, Հայաստանի արժեքները։